Անելիկ բանկն առաջարկում է ծածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Անելիկ բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք, ողջույն բոլոր նրանց, որոնց հետ արկրում է երկարվեստի ներկան և վաղվա օրը, ժորդական երկիչ երեք նախագիցն է Շանթի եթերում։ Այսօր մենք ամփոփում ենք կիսաեզրափակիչ փուլի քվեարկության արդյունքները։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ հետ միասին քայլում են ժորդական երկի ճանապարով։ Շնորհակալություն ձեզ։ Իսկ այժմ ողջունենք մարդկանց, ովքեր հատկապես վերջերս չեն կարողանում թերություններ գտնել մեր բարի ժողովրդական ժյուրի։ Ալլա Լևոնյան, Արսեն Գրիգորյան, Ֆլորա Մարտիրոսյան, քանի չենք տխրել, ուզում եմ ուրախ տեքստ ասել։ Շախմատի 43-րդ օլիմպիադայում, որը կայացավ մեր հարևան, բայց ոչ բարեկամ պետությունում, մեր հայ շախմատիստները վերջին տուրում հաղթեցին արդեն հանրահայտ Հունգարիայի հավաքականին և արդյունքում 3-րդ անգամ նվաճեցին օլիմպիական չեմպիոնի կոչումը։ Բրավո հայեր։ Հաղթեցին որտեղ որ պետք է, ում որ պետք է։ Հալալա։ Երեք մասնակից պայքարում են հաղթանակի համար, երեքից մեկը այսօր կլքի նախագիծը, իսկ երկուսը կհայտնվեն եզրափակիչ փուլում, ովքեր մինչ այդ ողջունենք մեր մասնակիցներին։ Մավր Մկրտչյան, Եվա Եգանյան և Պետրոս Պետրոսյան։ Հարց ժյուրի անդամներին, հա, համերգի որ մասը հատկապես դուր եկավ, Տիկին Ֆլորա, Շերամի երգերը, չգիտեմ, ժամանակակից աշուղների, թե այլ ազգերի։ Ինձ թվում է բոլորը, մենք ասեցինք էլ, ժյուրի անդամներն էլ ես էլ իրենց հետ միասին, որ այս համերգը կարծես մեզ համար մի երևույթ էր, չէինք կարող չհավանել որևէ մի բան։ Ծայրիս ծայր ես հավանել եմ, դա իմ խոսքնա, և Շերամները, և տեմպով արագ երկերը, և նույնիսկ այն օտարլեզու երկերը, որ երեխաները երկեցին ու ներկայացրեց։ Ես եմ մտածում։ Ալա, համերգի ընթացքում թերություններ չգտաք, իսկ եթերում։ Շատ լավ տպավորություն թողեց ու կարող եմ ասել ինձ հատկապես որ հատվածն է դուր եկել։ Ամբողջությամբ օրը շատ ուրախ էր, շատ հաճելի, շատ լավ էր, բայց քանի որ շատ ենք լսել իրենց կատարմամբ և Շերամ, և ժամանակակից աշուղների երգեր, ինձ շատ դուր է եկել առաջին հատվածը, երբ որ իրենք երգում էին օտար լեզվով երգեր։ Արսեն ջան, ինչ խորհուրդ կտաս մեր երեք մասնակիցներին։ Նախ ես կուզենայի սկսել այնտեղից, որ նախադասությունը ժյուրին բարի է, բայց և թերություններ չի գտնում։ Ես կարող եմ ասել, մենք առաջին հատվածի հետ համաձայն ենք, բոլորս երկրորդը այնքան էլ չէ, որտեղ թերությունները ինչ է բան տեսնում ենք, բայց կարծում եմ այն թերությունները չեն, որոնք որ պիտի ընկնենք ետևից, ասենք, որտեղ երիտասարդները բավականին լավ ցանկացած, նույնիսկ կայացած երգչի կատարման մեջ նաև կարելի է գտնել թերություններ գտնել։ Այո, բայց հատկապես մեր խոսքը ընդհանրապես դիտակցելով, որ նաև մրցույթի առումով առանձնապես բան չի, որտեղ մենք հաղորդագրություն չենք քվեարկում, մեր խոսքը հիմնականում մեր գնահատանքն է և մեր ընդհանուր այդ գաղապարական է, մեր վերաբերմունքը մեր երիտասարդների նկատմամբ։ Թե որ հատվածը, էդ էլ ասեմ, իհարկե ինձ համար
ավելի շատ հաջելի էր լսել Շերամ իրենց կադարմամբ եւ ժամանակակից աշխուհներ, որտեւ երկու դեպքում էլ մեզ համար շատ կարեւոր է։ Առաջինը ավանդական աշուղական երկը ներկայացնել, երկրորդը ցույց տալ բոլորին, որ ունենք նոր աշուղներ, որոնք մեր հետ ապրում եւ արարում են, ստեղծագործում են։ Այո։ Իսկ թե ինչ խորհուրդ կդամ մեր երիտասարդներին, ես կուզենայի ասել, որ եղեք շատ հանգիստ, որովհետեւ հիմնականում ձեր տաղանդը, շնորհքը եւ նաեւ աշխատասիրությունը բերեց ձեզ հասցրեց այս փուլին, թե ով կդառնա ըստ մրցույթի առաջինը, ըստ SMS-ների այդպես ասած, հա, հաղորդագրության, դա այնքան էլ կարևոր թող չլինի ձեզ համար, եղեք ամուր, երկեք այնպես, որ դուք միշտ ասելիք ունենաք ձեր երկի մեջ, այդքան բան։ Շնորհակալություն մեր ժյուրի անդամներին, հազարավոր երկրպագուներ այս պահին լարված են, բայց կրկնակի լարված են մեր երեք մասնակիցները, փորձենք զրուցել նրանց հետ։ Ամենասիրած երգը, որ կատարել եք այս նախագծում, Պետրոս, կա այդպիսի երգ։ Ամենասիրած չէի ասի, բոլորն շատ եմ սիրում։ Իսկ ամենադժվար։ Ամենադժվարը կարծում եմ վրացերեններ ինձ համար, սովորելու առումով բառերի։ Բայց լավ ստացվեց։ Իսկ հեշտը։ Եվ մի անգամից հոպ ու ստացվեց։ Կարծում եմ հեշտ երգ չկա, կա վատ երգել։ Բոլոր երգերները ունեն իրենց բարդությունը, ուղղակի պետք է կարողանաս ջիգարով երգես, որպեսզի հեշտ չթվա։ Պատասխանում է, եւ լավ երգում է, լավ պատասխանում է։ Հալալա, Եվա, նույն հարցը։ Ամենասիրած երգը նախագծում կա այդպիսի երգ։ Բոլոր երգերն էլ սիրել եմ, յուրովի։ Ամեն երգ ունի ինչ-որ մի բան, որ սրտիս կպել է ու շատ սիրել եմ, ու շատ։ Բայց չկային ամենասիրած են, որ։ Չէ, բոլորն էլ անկեղծ շատ սիրել եմ ու սիրով եմ երգել, բոլորն էլ։ Դժվարը։ Որ դժվար տրվեց։ Իմ երգերը միշտ ինձ բարդ երգեր են բաժին ընկել, որի համար շնորհակալ եմ մեր մասնագետներին։ Բոլոր երգերի մեջ էլ իհարկե բարդ հատվածներ եղել են, բայց կարծվում հաղթահարել եմ։ Պարզա։ Եվա Եգանյան, Մավր, խնդրեմ, կա այդպիսի երգ նախընտրած։ Նախընտրած երգերը շատ են, բայց սիրված երգերի համար կասեմ, որ երգը երգելիս ինքը արդեն սիրում է, երգում ես ինքը արդեն սիրված, եթե չսիրես, չես կարող այդ երգը երգել, որ դուր գա։ Բարձության առումով չէի ասի շատ դժվար, բայց առավել բարդ երգեց, ես կասեի ձախորդերը երևի մաչկալ այդ երկուսի մեջ։ Մավր Մկրտչյան, Մավր, շարունակենք, եթե հեռուստադիտող լինեիր, պատկերացնենք այդպես, ու մոգտինք քվեարկեր, պրովակացիոն հարց։ Իսկ դու դուք իմ հարցը պատասխանը գիտեք։ Ես գիտեմ, այո։ Եկ։ Ես արդեն գիտեմ։ Մավր Մկրտչյան, ձեր ծափարությունները։ Եվա, եթե անկեղծ պատկերացնում էիր, որ կայտնվես Կիսայի զրափակիչ փուլում, մնաք, երբ որ նախագիծը նոր էր սկսում, պատկերացնեիր, որ հիմա նստած կլես Կիսայի զրափակիչ փուլում։ Եթե անկեղծ, այո։ Ահա, անկեղծ պատասխան։ Ահա։ Ամենայն դեպս ցանկությունը մեծ է եղել, իսկ եթե ցանկանում ես, ուրեմն պատկերացնում ես։ Համաձայն։ Եվ խոստովանել ես, որ այս օրերին միշտ լեզուդ քարկապա անգնում, ինչու՞։ Այդքան շատ ես անհանգստանում։ Շատ եմ հուզվում, երկու շաբթի շատ եմ լարվում։ Նաև ասել ես, որ ջերմություն ես ունեմ, այսօր ջերմություն ունես։ Դեռ չունեմ, բայց էսա հենց գնամ տուն, կունենաս։ Դե լավ է, լիտենց չեղա։ Եկեք ծափարենք, որ Եվան ընդհանրապես ջերմություն չունենա։ Իսկ ինչ ա քեզ տվում նախագիծը լքողը տղա կլինի, թե աղջիկ։ Դաժան հարցեր եմ տալիս։ Շատ դաժան։ Մի պատասխան այդ հարցին, ծափարում ենք Եվա Եգանյան, Պետրոս Պետրոսյան։ Պետրոս, ինչ խես։ Լավ եմ։ Պետրոս ջան, ինչ կանխատեսում ունես, ինչ ես զգում այս պահին, ինչ-որ բան զգում եք, չէ։ Այս պահին լավ բաներ եմ զգում, ինչ պետք ազգամ։
չեմ ուզում մտածել, որ մի քիչ հետո ինչ-որ մեկը դուրս է գալու, և ուզում եմ ամեն ինչին լավ նայել։ Իմ կարծիքով, եթե մենք այս պրոյեկտին մասնակցում ենք, 14-ս էլ հաղթած ենք։ Դա իմ կարծիքն է։ Շատ ճիշտ է։ Մեր փոխարեն կարող էր լինել յուրաքանչյուրը։ Համաձայն։ 14-ից յուրաքանչյուրը կարող էր լինել հիմա այստեղ նստած մեր փոխարեն։ Լավ, ծափարենք մեր երեք մասնակիցներին՝ Պետրոս, Մավր և Եվա։ Իսկ հիմա սկսենք ամփոփել քվեարկության արդյունքները, արդյունքներ, որոնք մեկի համար կավարտվեն հրաժեշտով։ Ժողովրդական երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Սկսենք Եվայից, Եվա Եգանյան։ Ժյուրին շատ դուր եկավ քո առաջին կատարումը, ռուսական երգը թառով և քյամանչայով։ Լավ գույն տվեցիր երգին, երգեցիր Մոսկվայի մասին, այն էլ հայկական էներգիա դնելով։ Տեմբրդ գեղեցիկ էր։ Հետո կատարեցիր Շերամի ամենաբարդ երգերից մեկը և կատարումդ ցնցեց Ֆլորա Մարտիրոսյանին։ Արսենը գտավ, որ քո տաղանդին ավելացել է նաև գրագիտությունը և բեմական կեցվածքը։ Ժյուրին հիացրեց նաև քո երրորդ կատարումը։ Քո ներքինով, լույսով, արևով, արեգակով, կեցվածքով, կատարումով բոլորին գերեցիր, այսպես ասաց Ֆլորա Մարտիրոսյանը։ Իսկ Արսենը համարեց թագուհի։ Արդյոք հեռուստադիտողը տեսավ քո ներքին լույսը, արևը, կիմանան քիչ անց, գնացինք առաջ։ Մավր Մկրտչյան, առաջին երգդ բավական ուրախացրեց ժյուրին, ուկրաինացու քո կերպարով լացացնելու աստիճան ծիծաղեցրիր Ալլային, Մարուսյայա Մոլ Արսենին, դուր եկավ այն, որ ազատ է իր երգում, իսկ Ֆլորա Մարտիրոսյանը ասաց, որ դու աստծոտված ես։ Շերամյան երգից հետո Ալլային ներշնչեցիր լավատեսությամբ, հույսով և հավատով դեպի վաղվա օրը։ Իսկ Ֆլորա Մարտիրոսյանը փոխանցեց Ամերիկայից բերած բարևները և հիացմունքը ձեզ պես գոհարներ ընտրելու համար։ Գրառումների մասնագետ Արսենը հայտարարեց, «Սա է մեր ապագան»։ Երրորդ երգից հետո ժյուրին պարզապես ասաց, «Շատ լավ էր»։ Այսքան բան։ Ինչ ասաց հեռուստադիտողը։ Ասաց, «Սպասեք»։ Այսքան բան։ Սպասում ենք և գնում ենք առաջ։ Պետրոս Պետրոսյան։ Առաջին երգը Ֆլորա Մարտիրոսյանին մտովի տարավ դեպի Գլախո Զաքարյանի տարիները։ Նա նույնիսկ տարբերություն չգտավ, խաղերը տեղը տեղին էին, ոնց որ վրացի լինես, ասաց քո կերպարից տպավորված Ալլան։ Ռուսերեն, ուկրաիներեն և վրացերեն լեզուներին տիրապետող Արսենին, համոզեցիր, որ հայը կարող է ուրիշ ազգերի երգը գերազանց կատարել։ Շերամի երգից հետո Ալլան վախեցավ երկու շաբթից և կոչ արեց չգալ, որևէտև չափազանց դաժան էր լինելու։ Բայց եկավ Ալլան, ծափարենք Ալլային։ Արսենը ասաց, «Գեցես, հալալա»։ Շատ դժվար է լացացնել Ֆլորային, բայց դա քեզ հաջողվեց քո կատարյալ կատարմամբ։ Երրորդ երգը էշխով էր և գեղեցիկ, հատկապես Գյումրվա քո խաղերը։ Արդյոք էշխով կլինի հեռուստադիտողի որոշումը։ Հեռուստադիտողն արդեն կայացրել է իր վճիռը, համաձայն այդ վճռի երեքից մեկը կլքի նախագիծը այսօր։ Այն թարլանով հիմա դուրս կգա
այլևս յետ չի գա։ Նրա անունն է Թարլաններ, խնդրում եմ միանաք ինձ, եկեք ծափարենք Պետրոս, Մավր եւ Եվա։ Միացեք ինձ, խնդրում եմ։ Մավր Եվա թե Պետրոս, ով է լքելու նախագիծը։ Մավր Կարծում եմ կտխրես։ Ցավում եմ, որ այսօր տխուր ես տուն գնալու։ Տխուր, որովհետև նախագծին հրաժեշտ տվողը հենց քո երկու ընկերներից մեկն է։ Մավրը նախագծում է, տիկնայք եւ փանայք։ Շնորհավորում ենք Մավրին։ Եվա Եգանյան, Պետրոս Պետրոսյան, ով է ստացել հեռուստադիտողի նվազագույն ձայները, Պետրոսը թե Եվան, ով կլքի նախագիծը։ Նա, ով լքելու է նախագիծը, հրաշալի է երկում, նրա անուն ազգանունը սկսվում է նույն տառով։ Էլի անհաջող կատակ։ Եվա Եգանյան կամ Պետրոս Պետրոսյան։ Թվես ճիշտ եմ ասում։ Լավ, էլի կրկնեմ, նրա անունն ազգանունը սկսում է նույն տառով։ Միայն թե այդ տառը ձայնավոր է։ Եվա, դու լքում ես նախագիծը։ Պետրոս Պետրոսյանը մնում է նախագծում։ Այո, ծափարում ենք Պետրոսին եւ իհարկե Եվա Եգանյանին։ Ավելի բուրըն, Պետրոս, շնորհավորում ենք քեզ, կարող ես զբաղեցնել քո տեղը Մավրի կողքին, ավելի բարձր, Եվա Եգանյան։ Պետրոս Պետրոսյանը անցնում է եզրափակիչ փուլ։ Եվ քեզ ընդամենը կես քայլ էր մնացել եզրափակիչ փուլ հասնելու համար, բայց ինձ թվում է բոլորը ինձ հետ կհամաձայնվեն, որ Եվան իրոք հաղթական ճանապարհ անցավ, հաղթական ուղի։ Միգեք ծափարենք եւս մեկ անգամ։ Եկեք դիտենք Եվա Եգանյանի անցած ուղին, դիտում ենք։
Այսօր դու լքում ես ժողովրդական երգիչ նախագիծը, բայց չես լքում ժողովրդական երգը։ Ինչ մտքերով ես հեռանում, հա՞ եւ։ Լավ մտքերով, ուրախ եմ, որ մի քանի հարյուր երիտասարդների մեջից եկա հասա այստեղ, եկա հասա լավագույն երյակ, ընդգրկվեցի լավագույն երյակում։ Ես կարծում եմ, որ մենք երեքով էլ հաղթել ենք, որովհետև ինչ սկսվել է, մենք զրուցում էինք, խոսում ենք, որ ով էլ դուրս գար, դժվար էր լինելու, մենք իրար շատ սիրում ենք բոլոր մասնակիցներով։ Ինչ կմաղթես Պետրոսին ու Մավարին։ Երեխեք ջան, լավ ելույթ ունեցեք ու ով էլ հաղթի, ես միայն ուրախ եմ լինելու անկեղծ։ Եվ Եվ պարս հասարակ հարց, ինչ տվեց քեզ այս նախագիծը։ Շատ-շատ բան տվեց ինձ նախագիծը։ Մի քանի ամիսների մեջ արդեն ինձ շատ հեռուստադիտողներ, անծանոթ մարդիկ դիտեցին, սիրեցին։ Իմ երգը, իմ ձայնը շատ շնորհակալ եմ, իմ համար քվեարկեցին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Մխիթար Քեցյանին, Արտեմ Խաչատուրին, ես ձեզ շատ սիրում եմ։ Մեր ժյուրիի բոլոր անդամներին միշտ լավ խոսքեր եմ լսել ու շատ սիրում եմ Շանթի ողջ անձնակազմին, լրագրողներին, օպերատորներին, ռեժիսորին, բոլորին, ովքեր որ աշխատում են այստեղ, եթե մեր դիմահարդարներին, վարսահարդարին, շատ սիրում եմ ձեզ բոլորին, եթե անուններ կա, որ չեմ նշել, ուրեմն մոռացել եմ, կներեք, ես ձեզ բոլորին շատ սիրում եմ։ Այո, ծափարում ենք Եվային, Եվջան, շնորհակալություն քեզ, որ մասնակցեցիր մեր նախագծում, շնորհակալություն քո բազմաթիվ գեղեցիկ երգերի համար։ Ծափարությունները շարունակվում են եւ վերջին հրաժեշտի երգը երգում է Եվա Եգանյանը։
Եգանյան, բրավո։ Եվա Եգանյան։ Շնորհակալություն։ Դե իսկ Իգնայք եւ Վանայք, Մավր եւ Պետրոս, նրանք պայքարելու են հանուն հաղթանակի, իսկ մենք կհանդիպենք եզրափակիչ փուլում, այսքանը։ Բայ։ Անելիք բանկն առաջարկում է ծածր տոկոսադրույքով էքսպրես ուսանողական վարկեր 24 ժամվա ընթացքում։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։